Հարգելիներս, եթե կարելի է շարունակելով Պարոն Կիրակոսյան, եթե կարելի է շարունակենք Հարգելիներս, հարց հնչեց, հա, այդ դեպքում ինչու ենք հարմար է, այսպես հա Հարգելիներս, հարց հնչեց, ինչու ենք մենք այդ պարագայում էստեղ, եթե բոլորի համար արդեն կանխատեսելի է, որ երեք երեկոյան պատահական, անհապաղ կերպով տեղադրված ընտրական օրենսգրքի նախագիծը ամենայն հավանականությամբ ենթադրելի է, որ ժամեր անց կընդունվի, հա, այդ հրատապությամբ դրել են 10:30 խորհրդի նիստը, հետո ազգային ժողովի առաջին եւ երկրորդ ընթերցումներն են։ Մենք այստեղ ենք առաջին հերթին կանխարգելելու եւ իրազեկելու մեր հայրենակիցներին։ Հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, հայր ջան, դուք բոլորդ պարտավոր եք պահանջատեր լինել եւ միջամտել ու թույլ չտալ, որ ձեր կամքի վրա այս իշխանությունը, որը օր-օրի կորցնում է իր հանրային աջակցությունը, այսպես գործիքակազմերով ներազդի։ Մենք ուղղակիորեն արդեն ավտորիտարիզմի ձևաչափ ենք որդեգրել, որովհետև ժողովրդավար երկրներում կան իշխանության ճյուղեր, որոնք տարանջատված են։ Մեր երկրում պարլամենտական, խորհրդարանական երկրում, որտեղ խորհրդարանը պետք է գործադիր իշխանությանը վերահսկի, խորհրդարանը դարձել է գործադիր իշխանության կամակատարի։ Ինչու ենք մենք այսօր այստեղ գտնվում։ Սա կոչ է եւ օրինակ է յուրաքանչյուր հայ մարդու։ Գնացեք հունիսի 7-ին տեղամասային կենտրոններ, կատարեք ձեր քվեն, որովհետեւ եթե դուք անվստահության արդյունքում հրաժարվում եք ներկա գտնվել եւ ձեր ընտրությունը կատարել, դուք ձեր բացակայությամբ կամ անգործությամբ ձեր քվեն, ձեր ձայնը տալիս եք այսօր գործող իշխանությանը։ Տիկի Մելորյան, միջազգային դիտորդական առաքելություն է արձագանքել ձեր այս կոչին։ Նաև մենք այստեղ ենք, որովհետև մենք հանդիպումներ ենք ունեցել Ուժեղ Հայաստան կուսակցությունը, հանդիպումներ են ունեցել միջազգային գործընկերների հետ։ Մենք հանդիպում ենք ունեցել ԵԱԿ ԺՄԻՏ-ի հետ, հանդիպում ենք ունեցել Մաքենզի ինստիտուտի հետ եւ հանդիպում ենք ունեցել Ժողովրդավարության ինստիտուտի կներեք, հա, հստակ անվանումը ստեմ Հայաստանում ժողովրդավարության միջազգային դիտարանի հետ, որը դիտորդական առաքելություն է իրականացնում։ Արձանագրելու համար ասեմ, որ վերջինս արդեն իսկ հայտարարություն էր տարածել, որ Ուժեղ Հայաստան կուսակցության համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր առաջնորդը անազատության պայմաններում է, ընտրական գործընթացի հավասարությունը արդեն իսկ խախտված է։ Մեր գործընկերները կրկին անգամ հողում են կատարել Վենետիկի հանձնաժողովի լավագույն վարքականոնակարգին, հաշվի առնելով, որ սա առաջի դեպքը չի, Ժողովուրդ ջան, դեռևս մեկ ամիս առաջ ազգային ժողովում էլի արտահերթ եղանակով դիտորդական առաքելությունների հետ կապված այսպիսի միօրյա ռեժիմով կրկին օրենսդրական փոփոխություն տեղի ունեցավ, կրկին հնչեցվել էր իմ կազմակերպության անվանական նախագիծ է, հա, այս անվանական գործելակոճը պետք է դադարեցվի ու ամեն անգամ երբ մենք հանդուրժում ենք, ամեն անգամ նոր կարմիր գծեր են հատվում։ Հիմա կոչը նաև միջազգային գործընկերներն են, բոլորը փակ հանդիպումներում լուրջ վրդովմունք ու զարմանք արտահայտեցին այսօրվա իշխանության գործելակոճից, որից իդեպ իրազեկված եւ տեղյակ չեն։ Մենք այստեղ մեր ներկայությամբ երկու կոչ ենք անում, թե արտաքին աշխարհին մեր խոսեցին, հա, հիբրիդային հարձակումներից։ Սրանից ավելի բացահայտ օրինակ միջամտության ընտրական գործընթացի չի լինում։ Եվ սա կոչ է նաև մեր քաղաքացուն։ Մենք քաղաքացուն կոչ ենք խփում, որ ինքն է առաջնային աղբյուրը իշխանության եւ պետք է չհանդուրժի կրկին անկախ են հանգամանքից։ Մեզ է սատարում թե որևէ այլ քաղաքական ուժ։ Այո։ Ինչ գործողություն է կան Ուժեղ Հայաստանում, ծեր հավատացել, ըստ էության Աշին չեք խանգարում, իրեն շարունակում ներարկել եւ շանսը բավարար կլիներ տարբեր ապրանքներ իրավական։ Պարոն Կիրակոսյան, մեր երկիրը արդեն տարիներ շարունակ ճգնաժամային իրավիճակում է։ Ցավոք սրտի, իրավական մեր խնդիրը սահմանադրական կամ օրենսդրական բացերի կամ թերացումների մեջ է։ Նման իրավիճակներում, երբ իշխանությունը շրջանցում է իրավական նորմերը, սահմանադրական իրավական նորմերը, ենթադրվում են իրավական գործընթացներ։
քանի որ արդեն որ երրորդ անգամ է լրջագույն սահմանադրահրավական նորմեր են խախտվում, օրինակ դատարաններ են շրջափակվում վարչապետի կոչով, մարդիկ խաղբանտարկյալ են դառնում ու որևէ արձագանք մեղություն, դա կոչվում է ճգնաժամ։ Մենք քաղաքական եւ սահմանադրահրավական ճգնաժամային պայմաններում ենք։ Իսկ դուք ինչ եք առաջարկում։ Մենք հիմա լուր նստենք ամեն անգամ ու հանդուրժենք ինչպես է հերթական լրջագույն սահմանադրահրավական նորմը խախտվում։ Մենք այո, ցավոք սրտի տարբերություն օրվա իշխանությանը, մենք մեզ կաշխանդում ենք օրենքով եւ իրավունքով, որովհետեւ մեր գերնպատակը վերականգնել Հայաստանի Հանրապետությունում այն արդարությունը, այն իրավիճակը, որտեղ իրավունքն է գերակայում։ Սա դիմելու ես հուսով եմ, որ ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները օգտվեն այդ գործիքակազմից ու համոզմունք ունեն, որ անպայման սահմանադրական դատարանում կվիճարկեն այդ բացահայտ հակասահմանադրական նախագիծը եւ բացի այդ, մենք մեր գործողություններով նաեւ ես լիահույս եմ ու համոզմունք ունեմ, որ այնուամենայնիվ միջազգային գործընկերներից է կտրուկ արձագանք ստանալու։ Այնուամենայնիվ Ժորժան, ես կրկին ընդգծում եմ, քանի որ ինչքան էլ հակաիրավական է գործընթացը, մենք Ուժեղ Հայաստան կուսակցությունը մեզ կաշխանդում ենք օրենքով ու եթե այդ օրենքը իրենք ընդունում են, մենք այստեղ տեսեք, այստեղ մուրճն էլ մեղքն էլ իրենց ձեռքում է։ Մենք հնարավորություն չենք ունենալու, իրենց կերպ ու ցանկություն էլ չունենք իրենց կերպ խախտել օրենքները, ճնշել մարդկանց քաղաքացիական։ Այո, Ուժեղ Հայաստան եթե մնաց քվեաթերթիկները, դա հնարավորություններ, այսինքն կարող է լինել, մարդիկ կարող են չիմանալ, որ դա Հարգելիներս, տեսեք ինչ խնդիր կա, քանի որ մենք համեմատաբար նոր քաղաքական ուժ ենք, բնականաբար մեր ճանաչելիությունը ընդհանրապես ես կարծում եմ ընտրական գործընթացներ ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլև միջազգային պրակտիկայում նման աճը, նման ճանաչելիությունը, նման հանրային վստահությունը այն պարագայում, երբ քաղաքական ուժի առաջնորդը քաղբանտարկյալ է, հիրավի աննախադեպ է։ Ես կարծում եմ նման երկրորդ օրինակ դժվար է գտնել, բայց բնականաբար, քանի որ հանրային ճանաչելիության խնդիր կա, փորձում են անընդհատ մեզ էլ չասեմ, ողջ լրակազմով, այս իշխանության ռեսուրսներով տարաբնույթ մանիպուլատիվ մեկնաբանություններ տալ, իրենց համար նպատակը հարմար է Սամվել Կարապետյանի անունը քվեաթերթիկներից հեռացնել, բայց այնուամենայնիվ իրենք այստեղ կրկին հաշվարկների խնդիր ունեն, ուժեղ Հայաստանը ինքնին ճանաչելիություն ունի եւ կրկին ասում եմ, այս հապճ եւ ցայտովի գործողությունները հստակ պատճառ ունեն։ Պատճառը սոցցանցումներն են, որին թե մենք ենք իրականացնում եւ հետեւում, թե իրենք են իրականացնում եւ հետեւում, թե անաչառ կազմակերպություններն են իրականացնում։ Սամվել Կարապետյանը այս պայծրությամբ առաջատար է, Սամվել Կարապետյանը հավանության է արժանանում հանրության կողմից, Սամվել Կարապետյանը սիրված առաջնորդ է մեր հանրության կողմից ու այդ մասին է իրենց հաշվարկը Ժորժան իմ գնահատմամբ ոչ, որովհետև առաջնային ճանաչելիությունը Սամվել Կարապետյանը ունի, մեր ուժեղ Հայաստան կուսակցությունը արդեն բավականին ճանաչելիություն ունի, մեր խնդիրը այստեղ գտնվելու ոչ թե այնա, որ Սամվել Կարապետյանի անունը փորձում են հեռացնել, քվեաթերթիկից։ Մեր խնդիրը գլոբալ է։ Մեր խնդիրը, որ միջամտություն են հակաիրավական թույլ տալիս։ Մեր խնդիրը այն է, որ փորձում են ամեն կերպ քաղաքացու կամքի վրա ներազդել։ Պարոն Ղազարյան, տեղեկացան